Սատարում եք Արա Պապյանին և ազգային ժողովրդարական բևեռին։ Այսօրվա մեր հանրահավաքը նվիրված է Մոսկվայի ռուս-թուրքական 1921 թվականի մարտի 16-ին ստորագրված պայմանագրի 100-ամյակին։ Մեր հանդիպման օրակարգը այսպիսին է, սկզբից ելույթ կունենա բացման խոսքով Բարսեղյան Արմենը, այնուհետև պարոն Հայկ Մարտիրոսյանը, իսկ հետո կլսեք Արա Պապյանին և վերջում կարող եք տալ ձեր հարցերը։ Բայց սկսելուց առաջ այժմ խնդրում եմ բոլորս մեկ րոպե լռությամբ հարգանքի տուրք մատուցենք մեր բոլոր անմեղ զոհերին։ Թող հանգչեն նրանք խաղաղությամբ։ Իսկ այժմ սկսենք։ Պարոն Բարսեղյան։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն ձեր ներկայության համար։ Առաջին հերթին մենք ուզում ենք հնչեցնենք այս երկրի հիմնը եւ այնուհետեւ Հայաստանի հիմնը։ Հիմա պատրաստ կլինի մեր հարգանքը ցույց տանք այն երկրին, որտեղ մենք ապրում ենք եւ որի հետ դեռ հարցեր ունենք։ Հարգելի հայրենակիցներ, թույլ տվեք ձեր անունից մեր լիակատար աջակցությունը եւ համերաշխությունը հայտնենք Հայաստանի մեր քույրերին եւ եղբայրներին, ովքեր այսօր տոգորված ազգային գաղափարներով ազգային ժողովրդական բևեռի շուրջն են եւ նրանք շատ ակտիվ պայքար են սկսել եւ ամենակարևոր կարգախոսն է ոչ նախկին, ոչ ներկա ազգային ապագա։ Այս խոսքերը շատ մեծ իմաստ ունեն իրենց մեջ։ Ես կարծում եմ մեր ազգը, մեր ժողովուրդը արդեն հոգնել այս 30 տարվա ընթացքում սխալ ընտրություն կատարելով։ Բավական է։ Այսօր մենք գտնվում ենք օրհասական մի եզրին, որտեղ եթե ազգային ուժերը չկան իշխանության, մենք չենք կարող պաշտպանել Հայաստանը մեր սերունդների համար։ Այդ առիթով ես կոչ եմ անում բոլոր գիտակից հայերին, ամբողջ աշխարհով, Սփյուռքում, Հայաստանում, Արցախում, որտեղ որ կան, միանալ ազգային ժողովրդական բևեռին եւ ընդհանրապես ազգային ուժերին։ Ես խնդրում եմ բոլոր ուժերին, ովքեր դեռ չեն միացել, ովքեր իրենց համարում են ազգայնական, ազգային ուժեր, անհապաղ միանան ազգային ժողովրդական բևեռին, որտեղ դա կուսակցություն չէ։ Դա համախմբող կենտրոն է եւ բոլորս պետք է գիտակցենք, որ մեզանից է կախված մեր Հայաստանի գոյատևումը։ Եվ այսօր մարտի 16-ին մենք հասել ենք այնպիսի մի ջրբաժանի, որտեղ կրկին Մոսկվան շնորհակալություն է հայտնում Թուրքիային այն դաշինքի համար, որը կնքել են 100 տարի առաջ, ինչը նշանակում է, որ մենք լքված ենք։ Մնացած թեզերը ես կարծում եմ կպատասխանի Արա Պապյանը, որը երկար տասնամյակներ արդեն զբաղվում է այս հարցերով եւ որևէ մեկը կարող եմ ասել Հայաստանում այդ գիտակցաբար բացատրությունը երբեք ժողովրդին չի տալիս։ Տեսեք, ընդամենը 2 շաբաթ է ազգային ժողովրդական բևեռը ակտիվացել է։ Այն ինֆորմացիա, որը նրանք ստանում են, իրականը այսօրվա երթով, որը շատ ոգեշնչիչ էր, ինձ համար օրինակ շատ հուզիչ էր։ Ես հուզվեցի այդ բազմությունը տեսնելով։ Դա նշանակում է, որ ժողովուրդը գիտակցում է,
ազգային պատկանելիությունը եւ ազգային ուժը։ Եվ այսպիսով ես կոչ եմ անում նորից համախմբվել, աջակցել բոլոր ռեսուրսներով ինչ հնարավոր է։ Շնորհակալություն ձեր շահության համար։ Խոսքը տալիս ենք Հայկ Մարտիրոսյանին։ Բոլորս շատ լավ պատկերացնում ենք, որ Հայաստանը գտնվում է օրհասական վիճակում, եւ սա չափազանցություն չէ։ Ինչու է Հայաստանը հայտնվել այս վիճակում, որովհետեւ 30 տարի վարվել է ոչ միայն թալանի քաղաքականություն, որի մասին անընդհատ խոսում է այսպես կոչված ներկա իշխանությունը, այլ վարվել է ապազգայնացման, հակազգային, պրոթուրքական քաղաքականություն։ Եվ դա սկողվել է պրոռուսականությամբ կամ դաշնակցային հարաբերությունների վրա անընդհատ շեշտադրումներ կատարելով։ Ուղիղ 100 տարի առաջ, այսօրը, ոչ թե Ռուսաստանը եւ Թուրքիան, այլ մի խումբ բոլշևիկներ եւ Քեմալը կնքեցին պայմանագիր, որով Հայաստանի կեսը նվիրվեց Թուրքիային։ 100 տարի հետո տեղի ունեցավ նույն բանը։ Միակ տարբերությունը այն է, որ այն ժամանակ ժողովուրդը գիտակցում էր ինչ է կատարվում, բայց հնարավորություն չուներ։ Հիմա 30 տարվա հետևողական աշխատանքի արդյունքում հասարակության մի զգալի հատված այդպես էլ չպատկերացրեց, թե ինչ կատարվեց։ Երկրորդ տարբերությունը այն է, որ այն ժամանակ Հայաստանը կիսելով դեռևս մնաց Հայաստան, հիմա մենք այլևս կանգնած ենք սպառնալիքի առջև, որ կիսվելով այլևս Հայաստան չի մնա, որովհետև կիսելու բան այլևս չկա։ Սա պիտի բոլորս հասկանանք։ Եվ պիտի հասկանանք նաև, որ խնդիրը ռուսականության, պրոռուսականության կամ հակառուսականության մեջ չէ։ Խնդիրը նրանում է, որ Ռուսաստանը կատարել է իր ընտրությունը։ Ռուսաստանը թեքվել է դեպի Թուրքիա, եւ ինչ ուզում է մենք անենք, ինչպես ուզում է մենք հարաբերվենք Ռուսաստանի հետ, որևէ բան փոխել չենք կարող, որովհետեւ Ռուսաստանը կատարել է իր ընտրությունը։ Եվ այդ ընտրության մեջ Ռուսաստանը պետք է Թուրքիային վճարի բարեկամության համար։ Եվ այդ գինը, որը վճարվում է, այդ մարգարիտը Թուրքիայի համար հանդիսանում է Հայաստանը։ Ցավոք սրտի մենք Հայաստանում ունենք նաև մի իրավիճակ, երբ քաղաքական առումով դաշտում կա խիստ բևեռացում, եւ այդ բևեռացումը բաժանվում է ընդամենը երկու ճամբարների։ Պրոռուսական ուժեր, որոնք միջնորդավորված ծառայում են կամ ուղղակի կամ միջնորդավորված Թուրքիայի շահերին, եւ ազգային ուժեր, որոնք հանդես են գալիս ազգային ժողովրդավարական օրակարգով։ Ազգային ժողովրդավարական ուժերը ցավոք սրտի այսօր կազմում են մեկ բևեռ, լավ կլիներ, որպեսզի լինեին տարբեր ազգային ուժեր հրապարակում։ Ցավոք սրտի այսօր միակ լուրջ ծանրակշիռ ուժը, որը ներկա է հրապարակում քաղաքական դաշտում, դա ազգային ժողովրդավարական բևեռն է։ Ցավոք սրտի կրկնեմ, որովհետև լավ կլիներ, որպեսզի շատ լինեին այդ ուժերը։ Եվ իհարկե մենք չենք դնում տարածված արտահայտություն կա, չէ, Հայաստանում շատ էժանագին արտահայտություն, ասում են աթոռակռիվ են տանում քաղաքական ուժերը։ Մենք աթոռակռիվ չենք տանում, մենք տանում ենք Հայաստանի համար կռիվ։ Եվ այդ կռվում պիտի ամբողջ ժողովուրդը մասնակցի։ Բոլորս պիտի հասկանանք, որ նախկինները եւ ներկաները դա մի բևեռ է, դա մի ուժ է, դա մի ճամբար է, որը փորձում է ժրաջանորեն ապացուցել Ռուսաստանին, որ ինքն է հենց այն ուժը, որը կարող է ծառայել ռուս-թուրքական օրակարգին։ Ներկաները, այսպես կոչված ներկաները դա ապացուցել են, որ իրենք կարող են դա հրաշալի անել։ Հիմա պայքար է գնում երկրորդ փուլով Հայաստանը հանձնելու գործում դերակատարություն ստանձնելու առաջնության համար։ Մենք ազգային ժողովրդարական բևեռը եկել է ասելու, որ մենք այն ուժն ենք, որը պահելու է Հայաստանը։ Եվ մենք խնդրում ենք բոլորի աջակցությունը։ Կա մտայնություն հասարակության տարբեր շերտերում, որ եւ հիասթափություն, մեծ հիասթափություն, կա մտայնություն, որ բոլորը խաբել են։ Եվ այդ հիասթափությունը շատ հստակ երևում է նաեւ Սփյուռքում։ Շատերը հիասթափված են քաղաքականապես, շատերը հիասթափված են պատերազմի ավարտով պայմանավորված, շատերն էլ հիասթափված են իրենց
փոխանցած գումարների փոշիացմամբ։ Բայց հիասթափվելու իրավունք մենք չունենք, որովհետև հիասթափվելով երկիր չեն փրկում։ Եթե մենք սիրում ենք Հայաստանը, եթե մենք մեզ հայ ենք համարում, մենք հիասթափվելու իրավունք չունենք։ Մենք արտագաղթելու իրավունք չունենք, ընդհակառակը, կարծում եմ, որ պիտի սկսեն մարդիկ դրսում մտածել Հայաստան գնալու մասին։ Բայց երկրորդ ամենակարևոր բանը նա է, որ չի կարելի ասել, որ մենք այլևս չենք վստահում ոչ ոքի եւ այլևս չենք վստահելու, որովհետեւ բոլորը խաբեցին։ Հայաստանում պետք է հաստատվի այնպիսի համակարգ եւ այնպիսի իրավիճակ, երբ հնարավոր լինի իշխանությանը փոխել։ Միշտ ասում են, լավ փոխեցինք, բա հետո անընդհատ փոխել, եթե այդ իշխանությունը դավաճանում է ժողովրդին։ Անընդհատ եւ անverջ։ Իսկական ժողովրդավարությունները այդպես են, եւ միայն այդպես է հնարավոր հաստատել մի համակարգ, որում իշխանությունը հաշվետու կլինի ժողովրդին եւ կներկայացնի ժողովրդի շահերը, եթե զգա, որ անընդհատ կարող են նրան փոխել։ Եվ մենք այն ուժն ենք, որը եթե գա իշխանության, պիտի նաեւ դա անպայմանորեն անի եւ պիտի հաշվետու լինի։ Չի կարելի մտածել, որ խաբել են, ուրեմն էլի խաբելու են։ Մենք իհարկե չենք խաբելու, բայց եթե ժողովուրդը մտածում է, որ այս կամ այն ուժը անվստահելի է, որովհետև նախկինները խաբել են, դա սխալ մոտեցում է։ Պետք է ձևավորել գիտակցություն, որ ժողովուրդը ունի ուժ։ Ամենամեծ սխալներից մեկը, որ մենք այսօր գործում ենք եւ վտանգում ենք Հայաստանի ոչ թե ապագան, այլ ներկան, Հայաստանի կյանքը, դա այն է, որ մենք ասում ենք, որ չկան մեր սրտով առաջնորդներ, չկա այն անձը, որը մեզ առաջ կտանի, շատերի համար չկա այն կուսակցությունը կամ ուժը, որը առաջ կտանի, դա չափազանց սխալ մոտեցում է, որովհետև ժողովուրդը դրանով պատվիրակում է ըստ էության իր որոշումը եւ իր ճակատագիրը ինչ որ մեկին կամ ինչ որ մի կոնկրետ ուժի կամ ուժերի։ Ժողովուրդը պետք է ինքը դուրս գա փողոց, փոխի այս դավաճանական բնույթի իշխանությունը եւ իշխանության բերի այն ուժին, որին ինքը գտնում է, որ կարող է փրկել երկիրը։ Իսկ այսօր երկիրը կարող է փրկել միայն ազգային իշխանությունը, որը արտաքին քաղաքականության ոլորտում նույնպես առաջարկում է բոլորովին նոր օրակարգ։ Եվ այդ ուժը դարձյալ մենք ենք։ Շնորհակալություն Հայկ։ Գուրգեն Մխիթարյան, հայկական վերածննդից։ Եվ քանի որ Հայկը այստեղ հարց բարձրացրեց ազգային ժողովրդական բևեռին եւ իր սատարելուն, ես ուզում եմ մի վարքյան ձեր ուշադրությունը այդ բառերի վրա կենտրոնացնեմ։ Հիմա Հայաստանում կա 3 ուժ, դա Փաշինյանն է իր մանկապարտեզի հետ, դա 17 քրեա օլիգարխիկ համակարգին նվիրված կուսակցությունները եւ կա երրորդ ուժը ազգային ժողովրդական բևեռը։ Շատ շուտով բոլորս ազգային ժողովրդական բևեռը շատ շուտով կանգնելու են ընտրության առջև։ Կամ Փաշինյանն բաժանելու կաշառք ընտրությունների համար, ոնց որ բաժանեց մարտի 1-ին էր կարծեմ իր հանրահավաքը, նույն ձևի ոնց 17 կուսակցություններն են բաժանում իրենց կաշառքները, հենց 3 հատ վրաններից մեկը Բաղրամյանի վրա կաշառք բաժանողների տեղն է։ Այդպիսի Հայաստան ենք ուզում, բարեկամներ։ Հայկը ճիշտ ասեց, ինչքան պետք է, այդքան էլ պետք է ընտրություն անենք։ Մենք հիմա ասում ենք, ազգային ժողովրդական բևեռին պիտի ընտրեք։ Կասկածում եք, որ վատն է լինելու, իրավունքը պահպանեք իրենց փոխելու։ Բայց իրենց պետք է ընտրենք, շատ շուտով այդ ընտրությունը կանգնելու է։ Եվ ես ներկայացնելով հայկական վերածնունդ շարժումը, ձեզ տեղյակ եմ պահում, որ Սփյուռքում կան կազմակերպություններ, որոնք որոշում են կայացրել, սատարել ազգային ժողովրդական բևեռին։ Շնորհակալություն։ Դրանով մենք օրինակ ենք ծառայում, որ մնացած կազմակերպությունները նույնպես սատարեք ազգային ժողովրդավարական բևեռին, որովհետև միայն նրանք են ծրագիր ներկայացնում գոնե այս 2 տարվա փոփոխությունների, ժամանակավոր կառավարություն եւ այլն, մնացածը աթոռակրիվ է։ Փաշինյանը իր աթոռակրիվն է տանում, 17-ը իրանց աթոռակրիվն են տանում եւ առանց որևէ ծրագրի։ Փաշինյանը գիտեք ինչ ծրագիր ունի Հայաստանի համար հենց հիմա։ Իսկ 17 չգիտենք,
որտեղ մանկապարտեզը այնտեղ, ոնց ենք մանկապարտեզը Հայաստանի ապագան կերտելու, ոնց։ Մանկապարտեզի մտածելակերպ ունի այդ իմ քայլը։ Երկրորդը 17-ը։ Դրանք բացի քրիա ու գալխիկ այդ համակարգին նվիրված լինելուց ուրիշ ոչ մի բան չունեն, նրանք ասել են, իրենց նպատակը Փաշինյանին հանելն է։ Եղբայր, այդ կես քայլանոց, կես խելք ունեցող 17-ին ոնց կարելի է ինչ-որ վստահել մեր հայ պետության ղեկավարումը։ Մնում է դառը մենք մի բան էլ, հիմա իրանք վիճում են թողել իրենց մեջ մեղավորը։ Բայց չէ՞ որ այդ վեճը պետքա վերջ տա։ Մեղավոր են 3 նախագահները եւ 1 վարչապետը։ Բոլոր 4 ղեկավարներն են մեղավոր։ Իրանք իրար մեջ մեկը մյուսի վրա գցելով, Քոչարյանը գցելով մեկի վրա, մյուսը Փաշինյանը մյուսի վրա, դες բան չկա։ Բոլոր 3 նախագահներն են մեղավոր եւ վարչապետն է մեղավոր, բոլորը անխտիր։ Մենք կարող ենք քննարկենք իրաց մեղավորության աստիճանը, բայց բոլորն էլ մեղավոր են, որովհետեւ տեսանք ինչ պետություն են կառուցել, ինչ կառավարություն են կառուցել։ Մենք շատ լավ տեսանք արդյունքները, շատ օբյեկտիվ արդյունքներ տեսանք։ Եվ Ռոբը, եթե կարծում է track record ունի, այդ ապուշ Ռոբը։ Ինքը երևի չի իմանում, թե track record բառը ինչ է նշանակում, որտեղ մենք անգիր գիտենք իր track record-ը։ Մենք գիտենք, որ նա պետք է բանտում նստի։ Իսկ նա բանտ չնստելու համար Պարտակ կարող է միլիոններ ծախսել, միլիարդներ ծախսել, որ բան չնստի։ Հայաստանի հերն էլ անիծած իր համար։ Ինքը պատրաստ է ամբողջ Հայաստանը ծախել, բայց բանտ չնստի, բայց նրա տեղը բանտում է։ Դա է իր track record-ը։ Վերադառնամ ազգային ժողովրդական բերերին եւ ասեմ, միակ մարդիկ, որոնք ոչ մի բանով դեռ ոնց ասեմ, վատություն չեն արել մեզ։ Ակնկալիքներ ունենք, որ լավություն կանեն։ Իրենց պետք է սատարենք, բայց դա սատարելը ինչ-որ ռեալ քայլերի պետք է վերածվի։ Հայկական վերածնունդը շատ ռեալ քայլեր է անում։ Խորհուրդ եմ տալիս դուք էլ կապնվեք իրենց անդամների հետ եւ շատ ռեալ քայլեր անեք, որովհետեւ իրենք չունեն վրան կաշառք բաժանող, իրենք չունեն Փաշինյանի նման ադմինիստրատիվ ռեսուրս։ Նրանք ունեն մինակ իրենց ծրագիրը ու գաղափարը։ Ես խորհուրդ եմ տալիս ձեզ այդ գաղափարին նեցուկ կանգնեք եւ մարդը այնտեղ պահել է, այժմ է ապագան։ Այդ դա մենք բոլորով պետք է օգնենք իրենց, որ իրականություն դառնա։ Համաձայն եք։ Շնորհակալություն։ Խոսքը տանք Արաբատյանին։ Ողջ աշխարհի կոչնակ զարկենք միացումի։ Հարգելի ներկաներ, կարծում եմ այս հիասքանչ երգը մեզ նոր ոգի տվեց, սա ազգային ժողովրդավարական բևեռի անդամներից մեկի գրած երգն է եւ կարծում եմ այդ տողերը վերկաց որդի առաջնորդի մեզ բոլորիս պիտի ուղղությունը տա, որ նշանակում է մենք յուրաքանչյուրս որպես Հայաստանի որդի եւ զավակ պիտի մեր երկրին տեր կանգնենք եւ առաջնորդենք։ Այստեղ բավականին շատ ճիշտ խոսքեր ասվեցին, ես չեմ կրկնի, ես շատ ամփոփ մի երկու միտք ասեմ եւ առավելապես հնարավորություն կտամ ձեզ հարցերով ինձ դիմել, որոնց ես կպատասխանեմ։ Այսօր մարտի 16-ն է, մի ողբերգական օր հայոց համար, որ 100 տարի առաջ մեր Հայաստանը հայրենիքը մասնատվեց մի ստոր չարաղետ պայմանագրով Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի պայմանագրով եւ ազգային ժողովրդավարական բևեռը 16-ին, այսինքն այստեղի ժամանակով մի կես օր առաջ Երևանում ցույց արեց եւ մեր ժողովրդի բողոքը, ցասումը եւ անհամաձայնությունը հայտնեց այդ փաստաթղթի նկատմամբ։ Աշխարհի երկրորդ քաղաքը, որի
որտեղ տեղի ունենում հանրահավաք եւ մենք մեր բողոքը ցասումն ենք հայտնում այդ փաստաթղթի վերաբերյալ, դա Լոս Անջելեսն է։ Եվ սա ես խորհրդանշական եմ տեսնում, որովհետև մեր քաղաքական ուժի կողմնորոշումը հստակ լինելով խորքի մեջ պրոհայկական, հայամետ, բայց մենք գտնում ենք, որ այդ հայամետությունը պիտի մեզ բերի նոր դաշնակիցներ որոնելու, որովհետև վստահություն չունենք մեր ճակերտավոր ներկա դաշնակցի նկատմամբ։ Գուցե հարցերով ավելի մանրամասն դրանք անդրադառնանք, թե ինչու ենք համարում, որ Միացյալ Նահանգները կարող են եւ մենք պիտի ձգտենք, որպեսզի Միացյալ Նահանգներից ստանանք, դա այսպեսի կարգավիճակ կա, կոչվում է Major Non-NATO Ally of the United States, Միացյալ Նահանգների ՆԱՏՕ-ի ոչ անդամ հիմնական դաշնակից եւ տարբեր 18 երկիր ունի նման կարգավիճակ, կարծում եմ Հայաստանը կարող է լինել 19-րդը եւ դա անվտանգություն կապավի Հայաստանին։ Ես նաեւ ուզում եմ իմ երախտագիտությունը հայտնել Միացյալ Նահանգների ժողովրդին եւ պետությանը այն տարիների համար, երբ Հայաստանը մասնատվում էր, այդ տարիներին հայ ժողովրդին օգնություն ցուցաբերելու համար։ Հիշեցնեմ, որ 132,000 որբ փրկվել ամերիկյան որբանոցներում, 89 որբանոց է եղել միայն Հայաստանի տարածքում, չհաշված ամբողջ Միջին Արևելքն ու Բալկանները, եւ մենք սա շեշտում ենք եւ երախտապարտ ենք, բայց միևնույն ժամանակ կարծում ենք, որ սա հիմք է, այդ դարավոր հարաբերությունները հիմք է, որպեսզի Միացյալ Նահանգների հետ մենք ունենանք ավելի սերտ, ավելի գործընկերային եւ եթե կուզեք դաշնակցային հարաբերություններ։ Դուք մեծ դեր ունեք այստեղ։ Միացյալ Նահանգների հայ համայնքը, հայկական լոբին շատ մեծ դեր ունի։ Դուք պիտի ձեր սենատորներից, կոնգրեսականներից, բոլոր քաղաքական եւ հասարակական գործիչներից պահանջեք ավելի ներգրավվածություն Հայաստանում եւ Հայաստանին կրկնում եմ դաշնակցի կարգավիճակ տալու հարցը դառնա քաղաքական արդիական հարց, որովհետեւ այո շատ կարեւոր է ցեղասպանության ճանաչումը, բայց պակաս կարեւոր չէ նոր ցեղասպանության կանխարգելումը։ Այսօր մենք լրջագույն վտանգների առջև ենք կանգնած, մեր հայրենիքը եւ մեր ժողովուրդը։ Հետեւաբար մենք կարծում ենք, որ Միացյալ Նահանգները կկարողանան, իհարկե նաև մեր բոլորիս աջակցությամբ ճիշտ որոշում կայացնել եւ ինչպես 100 տարի առաջ օգնության ձեռք մեկնեցին հայ ժողովրդին ցեղասպանությունից հետո, հիմա եւս ձեռք կմեկնեն կանխելու համար այդ ցեղասպանությունը։ Առայժմ այսքանը